Շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարար Օթար Շամուգյան Գուրիայի նահանգապետ Գյորգի Ուրուշաձեի հետ Լաչխուտի մունիցիպալիտետի Քվեմո Ակետի գյուղում հանդիպել է ֆերմերներին։ Հանդիպումը կայացել է ՋԻՀԿ կոմերցիոն ընկերության ընկույզների պահեստավորման ձեռնարկությունում։ Ժամանակակից ստանդարտներով հագեցած ձեռնարկությունում կարելի է միաժամանակ պահել մինչև 1000 տոննա ընկույզ։ Հանդիպմանը ֆերմերները խոսել են այն ծրագրերի կարևորության մասին, որոնք պետությունն իրականացնում է մրգի արդյունաբերության զարգացմանը նպաստելու համար։ Բարձրորակ ընկույզի պահանջարկն ու գինը բարձր են։ Մի քանի տարի մենք իրականացնում ենք մի շարք ծրագրեր արձագանքելու ոլորտի մարտահրավերներին և աջակցելու ընկույզագործներին։ Կնդուկի արտադրության խթանման ծրագիրն իրականացվում է արդեն երկրորդ տարին։ Ծրագիրն ունի մինչև 56,000 օգտատեր ամբողջ երկրում։ Պնդուկի կադաստրում գրանցված է ավելի քան 45,000 հեկտար այգի։ Ֆերմերներն այս տարի ստացել են շուրջ 21 միլիոն լարիի նպատակային օգնություն։